Դերասան Բենավետիսյանն օրերս Մհեր Բաղդասարյանի տետ-տետ հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր։ Նորություն չենք ասի, որ Բենը երբեք էլ չի թաքցրել, որ իր կյանքում եղել են ֆինանսական բարդ շրջաններ։ Դերասանը բազմիցս խոստովանել է, որ ավելի վաղ տարիքում նախքան հայտնիությունը տարատեսակ աշխատանքներ է կատարել, աշխատել է որպես բանվորդի, ջեյ ձմեր ու կևաճառել և այլն։ Ըստ Բենի եղել է շրջան, երբ նույնիսկ տրանսպորտի գումար չի ունեցել։ Դերասանն անկեղծացել է, որ ոտքով է գնացել տուն գումար չունենալու պատճառով։ Թվում էր, թե այս ամենն անցյալում էր ավելին, Բենը Փարքի գագաթնակետին, սակայն նա Հայաստանից հեռանալու որոշում էր կայացրել։ Բենի խոսքով որոշումը դժվար էր, սակայն իր աստղայինը չէր տարել Փարքի շնորհիվ, այդ պատճառով էլ կարողացել էր հանուն նպատակի մեկնել հայրենիքից։ Բենի խոսքով հիմնական պատճառն այն էր, որ ինքը Հայաստանում չուներ տուն, ներկայումս իրեն հաջողվել է անել դա։ Իդեպ դերասանը խոստովանել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աշխատում է նաև որպես Uber-ի վարորդ, այսինքն տաքսի է վարում։ Ըստ Բենի, դա ներկայումս անում է ժամանակ առ ժամանակ։ Դերասանի խոսքով ԱՄՆ-ում ցանկացած գործով էլ ստիպված է զբաղվել, կարող է գազ ու պարկով շիկել աշխատես, Uber-ը քշել ու հիմա էլ ժամանակ առ ժամանակ քշում եմ, ամեն գործ կարող ես անել։ Դերասանը նաև անկեղծացել է, որ այս շրջանում չի պատրաստվում վերադառնալ Հայաստան, քանի որ դա անել դեռ չի կարող, սակայն այնպես չէ, որ իր ամբողջ կյանքը պատկերացնում է Միացյալ Նահանգներում։ Չնայած դրան նշում է, որ տիեզերքը բոլորինն է, օրինաչափ է, երբ աշխարհի տարբեր անկյուններում ես նախընտրում ապրել։ Հավելենք, որ Բենն այս շրջանում նաև նկարահանվում է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։